Նրան ասում են Տոնիկ Բաբու։ Այսպես մուսալերցիները կոչել են Պապին։ Առասպել հիշեցնող 115-ամյա կյանքի վերջին 50-ամյակի մասին չի սիրում խոսել։ Միտքը բորբոքում է միշտ երկրի հուշերով։ Միայն հարց տվող լինի, թե զրուցակից էլ չունենա, ասում են տնեցիները, հաճախ մեկուսի է բարբառում անցյալի դրվագները։ Մուսալերան Անտիոք քաղաքի Քեփյուսիե գյուղում ապրող Տոհմը կոչվել է Բայրամյան։ Ինքը նախընտրել է Տոհմանվան հայերեն տարբերակը՝ Տոնիկյան։ Sultan Hamid'i zamanı mezdığa yayı. Sultan Hamid'i zamanı Pakistan'a ne gazem, çöpürnü vazem, vur, zem vur ardım edensi. Estek şırttan gabilu, miyus ingenar, miyus kovma, yere koki. Adiyet yere yere koki, yottali ulkin, darin gudrilu meyiz. Çursak çiğik, Kuzlar deyin, akşık değil. Aynı al, önce akşık değil. 20 metre kan. Hayır. Es kız kim? Bu değil mi? Kuzlar darar deyin. Sultan Hamid'i uzda deyin. Es kan bu değil. Hay akşık değil o. Beni bir yıkansın. Ah. Adiyaz diysak, Darin gözlülümez, yut tarülükken gözlüsün mimasa, mıratsık meyir kuyuyla karyoluk ki. Pramani gaf Germanyayız, vur mi gözlük, tuğek anabat, anabade, çuğur mur çıkak, udilik çıkak, tuğek edilir. Tuğe meyiz, pırtsı meyiz çıktan ele hani zinarin, Թողի մեզ կացի մեկալ մորասկանություն ինելով չիկակյուղ տեր, գանաչին, մարաչին, ծեմորգը գեղներ, կացինք թուրկի գյուղերը, առապ թուրկ են պայց, ադուն կուդրող չի մեզ, ասին ինչ եք, թուրկ ենք մեկալ ասինք, պայց հայ ենք մենք, ասին Արգեք հայեր, թուրկացեք, թուրկացեք, որ բեսի թոլատրություն չիկա ձեզ թողելու, չգուզրենք, չլիր, գուզրենք, չլիր, ինչ մի դրանք Սուլտան Համիդի, Սուլտան Ռաշիդի, ադունց խոսք, ասենք գնտունեք, Դերդերդերը չմտունեցին, դիսանք դանի մեզ գոզրիլու մուսալերի էլը, մուսալերի էլը բադիրազմը մի մասնալ չգրսավելի պրնվան, յուտը կյուղ էր այդ, այդ յուտը կյուղը մի կյուղը մեզ տեմպ եղավ, մուսալերը պարցրացանք առաշնորդ չկար մեջենից, բոլորնալ առաշնորդին, ժողովուրդը Ինչ որ գա դամ մեջ, այն դարավ հետա, անասուն դարավ հետա, ինչպես պիրապրիսատի ենց 40 որը, որ ենք անասուն, գերանք անասուն դերը, մեկ-մեկ առաբի կուղերում կացինք, կուղացանք կիշերը, ապրոս պիրինք, միջ է 40 որը գրծակ ապրիրը, գներն ալ կործուն էին Գիներն ալ ճաշ տանում էին, հետը ստարած էին ճաշ, ընձի հրացան չասավ, մեզ հրաման գար, բարատ մանպուշ չվրի գերակեք, հեշ, մենք գրած էինք ինչ կիր, ինչի վրա, շորի վրա, խոշոր, խոշոր գրեր, ձովի վրա էին, Զովի վրա այդ տրված է,
As yet, Dova Yenem Tazi. Egam Minav, Eylama Kendi Çev, Zuveri Kendime Garuet Şnami Diriz Gekar, Egam Nisav Eyd İnce Kereyro, Gartasin, Asin, Parsız Sayınov Zuvi Meçiz, Navid. Երկու կետ թողիչներ վար, ձոյի զերկը, իչան նավը, բատմիցին իրենց, ասի ենց է մեր խնդիրը, ասին իտե ունիք մեզ ճաշ տվեք, ասին չունիք ճաշ, ճաշ չեն գրնարդար, բայց իտե գրնակ դիմանար, գրնակ երտարկալ, ուտտեր հիդու գկանք. Գրնակ դիմանար, ունի քանի անասուն մնացած էր, գերը վերջացավ, քիչ մնացած էր իրար, դիմանակ ասինք, դիմացանք նավերը իգան, ուտ տնավ, մի մասը խպիլու համար է, ճշնամին, մի մասնալ ժողովուրդ մտիլցնեն, մի նավը. Ama polur naveri de seni zorurdu. İç sin. Tulay tütün de var vur. Çaca var ekmen akıştalı. Asin zeriri. Baravneri. Yerekeke. Gamaz gamaz. Vur beysi sarpe. Gamaz gamaz bir işin. Hey çaca var ek. Çı vaxtnak kal, meyke gerenk, tez gazadenk. Ayt davov kanatsin, pursayt, kakakey. Endek, Fransasını yey, doknetsin, gırveyn. Ayu, yirek dari. Kısani hink dari abritsank, musallayş. Azat abritsink. Türkiniz vaxşuneyink. Payt Fransasın mey çıkar. Fransasın kaç filo zamanak. Մենք կալ ասենք, գամ մեզ ադարեք, գամ մեզ զենք դվեք, ասին, ինչու զենք մեզանից ուզում եք դուք, ահա Գուլբադյան ունիք դուք, Գուլբադյանից ուզեք, է ասենք Գուլբադյան մենք որտեր ճարենք, չկին եմ ասա, մենք ձեզ զենք չեն գրնարդար, հնազան տեղեք Թուրքիրուն, Աֆրիկասան, ասենք, Beyrut tarik mes haşabaş Allahu amar Beyrut mes uğar gitsin.